Հնարկում ենք հարց համար 1-ը Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սույն թվականի փետրվարի 19-ին Շիրակի պետական համալսարանում տեղի էր ունեցել ռեկտորի Սամանված կարգով հայտարարված եղել մրցույթ և տեղի ունեցել ռեկտորի ընտրություն և ընտրվել է պարոն Երվանդ Սերոփյանը, ով 2018 թվականից սկզբից պարտականություններ կատարող, այնուհետև ժամանակավոր պաշտոնակատար կարգավիճակով ղեկավարել է բուհը, մինչ այս երկու անգամ մրցույթ հայտարարվել է 19 թվականին մրցույթը չի կայացել ռեկտորի ընտրության, բայց վերջին մրցույթը 22 թվականի փետրվարի 19-ին կայացել է և 12.7 ձայներով ընտրվել է պարոն Սերոփյանը, առաջարկում եմ հաստատել ընտրության արդյունքները։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, պարոն Սերոփյանը ներկա է, խնդրեմ, պարոն Սերոփյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ես պարզապես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել հոգաբարձուների խորհրդին և նշել, որ ես և իմ շուրջ ձևավորված թիմը, ինչպես նաև պրոֆեսոր հետազոտական անձնակազմը, միտված ենք առաջնահերթ լուծելու կրթության որակի խնդիրը և այդ ասպեկտում նաև մեծացնել փունկրթության հարցերում հետազոտական բաղադրիչի, ինչպես նաև գործնական պարամունքների քանակը, դա շատ կարևոր եմ համարում, որովհետև այսօր մեր ուսանողները պիտի նշել, որ ունեն բավականին լավ գիտելիքներ, բայց հմտությունների և կարողությունների տեսակետից մի փոքր գոյացուցիչ չեն արդյունքները զուտ պայմանավորված գործնական պարամունքների քանակով։ Իհարկե, այս ասպեկտով ցանկանում եմ նշել, որ շատ կարևոր եւս մեկ բաղադրիչ աչքաթող չի արվելու, ավելի լինելու ուշադրության կենտրոնում խոսքը մոտ 500 աշխատակիցների սոցիալական խնդիրների հարցերին միշտ անդրադառնալու պահան է։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ ենք, պարոն Սերոփյան, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք, չկան հարցեր, ըստ այդմ քվեարկության է դրվում հարցը, ովքեր են կողմ Երևան Սերոժայի Սերոփյանին հաստատել Երևան Սերոժայի Սերոփյանի ընտրությունը որպես Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանի ռեկտոր։ Կող դեմ չունենք, որոշումը ընդունված է, պարոն Սերոփյան, հաջողություններ ենք մաղթում ձեզ և համալսարանի ողջ կոլեկտիվին և ուսանողներին։